Տարբերությունը ո՞րն է։ Ինչի համար։ Որտեղ է։ Միակ օրնա որ հանգիստ է իմ համար։ Բայց ձեր շտաբում ասացին են լարված եւ ոչ ավելի զարգացումը կան դիդարդում ասացին որ քննություն է դրվում եւ ուսման չի։ Դենդրությունը ընդրությունը դա քննություն է։ Եվ հիմա եկել եմ իմ պարտականությունը կատարելու։ Քննությունը հանձնել եք, կտրվել եք, հաղթել եք, ի՞նչ տպավորություն։ Դե մի քիչ համբերություն ունենակ, ընդամենը մի երկու ժամից պարզ կլինի։ Պարոն Արամյան, կարծիք կա, որ արդեն ամեն ինչ կանխորոշված էր մինչև։ Չեմ կտրվում, հանձնում եմ նորմալ։ Ուրեմ ես լարվածություն ընդհանրապես չունեմ, ինչի՞ս լարվեմ, ինչի՞ս լարվեմ։ Իսկ քանի որ ընտրություն է, ես էլ հանրապետական կուսակցության թեգնածուն եմ այս քաղաքում, ի՞նչ ապատել, հանրապետականներն եկել են, աջակցել իրենց կուսակցություն, իրան իր ընկերոջը։ Այստեղ կա որևէ մի արդարոց բան։ Ընտրություն է, դենտրություն է, լարվածություն չի եղել։ Դուք այսօր ամբողջ օրը ստեղ եք, ի՞նչ լարվածություն։ Նորմալ ընտրություն է։ Ես հանգստանում եմ այսօր, հարգելի։ Դրան հաջորդած հայտարարությունն ավական արտոնի, որը ստացան արհամարում է իրենց երբ դա հարցել է իրենց զայրույթը։ Ո՞ն զայրույթը։ Ո՞ն։ Կա այդպես ավականի, ով ստորագրելա զայրացածը։ Անունը մեկի կարակ տակ։ Դե մեկի անունը տվեք։ 500 միլիոնանոց ծրագիր ենք իրականացնում քաղաքում, կունենան 24 ժամյա շուրջօրյա ջրամատակարարում։ Ինչ։ Ասիական բանկով կատարվում է։ Հիմա իսկ մնացած հարցերը դու տալիս եք գլոբալ հարցեր, որը ամբողջ հանրապետությունում կա աշխատատեղեր, այսինքն աշխատատեղերը մի օրով չեն ստեղծում կամ մի հոգով չեն ստեղծում։ Ոչ, սխալ ինֆորմացիա ունեք, սխալ ինֆորմացիա ունեք։ Պարոն Արամյան, ինչի պակաս ունեք, որ նորից դուք ձեր թեկնածությունը դրեք։ Ինչն է ձեր գործընթերի, որ չեք հասցրել նորից շարունակում եք անել։ Այսինքն ես չեմ համարում, որ թեկնածուն ծրագրեր իրականացնենք այս քաղաքում, որպեսզի մեր քաղաքն էլ զարգանա։ Աշխատատեղերի հետ կապված մենք ունենալ բոլոր այսօր մեր ամբողջ հանրապետությունում այդ խնդիրը կա, այնպես չի որ մենակ մեր քաղաքում է։ Իսկ մենք փորձում ենք դրան լուծում գտնել։ Որտեղ է դա։ Որտեղ է դա։ Ամբողջ քաղաքական դաշտը քալինում։ 33 թեկնածուն էլ բերել են, մենակ ես չեմ բերել։ Այսինքն կիսել էիք թե ամեն մեկի վրա պատահություն կարող։ Իրա հարազատ ընկերոջ հետ կնոջ հետ գալիս անդրության, այսինքն դա վատ է ձեր կողմից ընկալվում։ Իսկ նախին քաղաքապետ է ձեր լարվածություն ասեմ։ Մենք լարվածություն չունենք։ Կներեք, ես բավականին հաճելի պատասխան եմ։ Մնացական Մնացականյանի հետ ի վերջո հաշտեցմա ես։ Մենք կրված չենք։ Լարված չենք իրական։ Ձեր կողմի ներկայացուցիչները պնդում են, որ այդ ճանապարհաշինությունը ապիկ իրականացներ չի իրականացրել։ Ինչ։ Դուք արդեն հարցեր եք տալիս, որ ես չեմ պատասխանում։